Պատրաստում ենք տնական կետչուպ, պարզ, հեշտ ու համեղ։ Ահա տնական կետչուպի մի պարզ ու համեղ բաղադրատոմս, որը կարող եք պահել ձմռան համար։ Անհրաժեշտ բաղադրիչներ. 3 կիլոգրամ թարմ լոլիկ, 500 գրամ խնձոր, 250 գրամ սոխ, 1.5 ճաշի գթալ աղ, 1.5 ճաշի գթալ շաքարավազ, կարմիր և սև պղպեղ, ըստ ճաշակի, 50 միլիլիտր կացաղ։ Պատրաստման եղանակը. Լոլիկը, խնձորն ու սոխը կտրատեք ոչ մեծ կտորներով և եփեք մինչև փափկելը։ Բլենդերով հարեք, ավելացրեք աղ և շաքարավազ, շարունակեք եփել, անընդհատ խառնելով։ Ավելացրեք կարմիր և սև պղպեղը, ինչպես նաև կացաղ, եփվելու ընթացքում։ Կետչուպը հանեք կրակից, լցրեք բանկաների մեջ և փակեք։ Մի վախեցեք փորձարկումներից, կարող եք տարբեր համեմունքներ ավելացնել, տարբեր պղպեղներ, ինչպես նաև սխտոր։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Բարի ախորժակ։